weil dies Lade des Wundseins Rationalisation oder Göttin Handipomen. Also Hypokrit nach Havan. Der Chen Gatarum mit Kelly Pochana Kutsune, Jerashta Jedneri, Jerashta Sevenice, Archuk Komitasi, Jeke Karlie, Pochadre, Tashnaui, Hamar. Եթե ինքը կոմիտասը իր երկերը փոխադրել է, հարց է ծագում, ինչու չի կարել է։ Մանավանդ եթե փոխադրողը բարձրավեստ երաժիշտ, դաշնակահար, գեղագետ, պրոֆեսոր Վիլի Սարգսյան։ Եվ նա 35 երկ կոմիտասից փոխադրել է դաշնակահարի համար, որպեսի նաև օտարները, որ հայերեն չգիտեն, բայց կուզենային կոմիտասին լավ մոտիկից ճանաչեն, նրանք էլ նվագին լսեն, քանի որ երկի մեղեդին նա միաձուլել է նվագակցության հետ, ինչպես ընդունված է դասական արվեստում. Եվ այս ավանդույթը իր գագաթնակետին է ժամանակին հասցրել Ֆերենց Լիսթը, որը միայն Շուբերտի երկերից 55 երկ փոխադրել է դաշնակահարի համար։ Մենք այսօր կլսենք Շուբերտի մեկ երգը, որպես կատարելատիպ, որ վստահ եմ, որ Մոցարտ, ուզում եմ ասել Կոմիտասը, ասեցի Մոցարտ, բայց ինչ տարբերություն, մերոնք ենք։ Կոմիտասը Բեռլինի ուսանողներից զարմանալի բազմակողմանի հետազոտություններ ժամը, ընդհուպ միջև իր գրադարանում շվեդական երկեր, ժողովրդական երկերի կար մտադրություն։ Ուրեմն Կոմիտասը Շվեդիայի արվեստորը այդ ժողովրդական արվեստը, որպես բանահավակ, էթնոգրաֆ, այնպես որ Կոմիտասը հիմնարար կրթություն ստանալով Բեռլինում, հաստորեն ինքներ փոխադրություններ արել, ինպես որ դա բնական պիտի համարել։ Հիմա մենք լսենք Ֆերենց Լիսթի փոխադրությունը Շուբերտի Գրետխենը ճախարակի մոտ երգի։ Ինչպես գիտեք, այդ երգը հենց Մարգարիտան, Երուսուհին է Ֆաուստ դեպում, և պատմությունն էլ լավ գիտեք, որ Ֆաուստը սիրահարվեց, գայթակղեց, Մեֆիստոֆելի խառնակչության հետևանքով բարակտվեցին, և Գրետխենը Գեղչկուհի անփորձ աղջիկ չկարողացավ տանել այդ բաժանումը, այնուհետև ծնվեց երեխա և նա այդ խիստ վարքերի ճնշման տակ նա պարտորեն մթագնեց նրա պիտակությունը և երեխային սպանեց, ընկավ բանդ և ինքն էր մահապատժի ենթարկվեց։ Այս երգը Գրետխենը երգում է ճախարակի մոտ, Գեղչկուհի 16-17 տարեկան աղջնակ, առաջին անգամ սեր է զգացել։ Հիմա կարդանք այդ երգի բանաստեղծական տեքստը, ինչպես Գյոթեի բնագիրն է, հենց է բնագիրը կարդում ենք հայերեն, որպեսի գերմաներեն երգը լսելիս, արդեն մենք իմանանք, որտեղ են գտնվում հնչյունների այդ հոսքի մեջ։ Դա կնպաստի ավելի խոր ընկալմանը։ Նա հիշում է Ֆաուստին, որը երկար ժամանակ չի այցելում։
այստեղ կա նաև կրկնեք և ասենք, որ Շուբերտը զարմանալի համշարեք կերպով տվել է այդ երկի իրավիճակը, դաշնամուրի նվագակցությունը նմանակում է ճախարակի, ոչ որ մեր մանիրիմ ճախարակ, ասում եք, բզոցի պես նիրալար, չէ, այստեղ է Շուբերտը դաշնամուրի մոտ տվել է այդ նմանակումը, և բայց դա մեխանիկորեն չի, այդ դա այդ ալեկոծումները արտացոլում է հերոսուհու Մարգարիտի սրտի զարկերակը, դա մենք կզգանք։ Հիմա տեսեք, ասում է, չունեմ դաթար սիրտ սելալիս, գնաց անդարձ ետ չի գալիս, առանց նրա մահ է խավար, սև է աչքիս աշխարհն արար, կորցել եմ ես գլուխս խեղճ, շպոթ է միշտ մտքերիս մեջ, չունեն դաթար սիրտ սելալիս, գնաց անդարձ ետ չի գալիս, դուրս եմ նայում մտնող լույսով, տնից ելնում նրա հույսով, քայլվածքը վե, դեմքը բարի, ժպիտն անուշ, թով քնաչքերի, գետը խոսքի կախարդական, համբույրը ախ քաղցր այնքան, չունեմ դաթար սիրտ սելալիս, գնաց անդարդ ետ չի գալիս, մոտն է մտքով թրչում իզուր, ախ փարվեի նրան ամուր, համբուրեի գրկերն այնց, թող մերնեի այդ համբույրից։ Սա է երկի բանաստեղծական տեքստը։ Եվ մենք կհետևենք, տեսեք, ինչպես է երգչուհին կառուցում երգի դրամատուրգիան և կուլմինացիան և հետո մարելը, և կուլմինացիան քյուս գերմաներեն, քիս անգլերեն համբույր բարի վրա է գալիս, երկու ունի երկու ալիք, երկրորդը, եթե մեկ արենք հետագիցը, մեկը փոքր մասիսն է, մեկը մեծ մասիսն է, այդպես հնչյունների ոսկ այդպեսի պատկեր են գծագրում։ Հիմա այս երկը շատ բարդ երկ է, շատերն են շփոթվում այս երկը կատարելիս և ինչ պատճառով, ասեմ, այս երկին անդրադառնալիս աշխարհի հանճարեղ երկիչներից Դիտրիխ Ֆիշեր Դիսկաուն վկայակոչում է երկեցողության արվեստի պրոֆեսոր Ռայմոնդ ֆոն Ցյուր Մյուլենին, ով ձգտում էր համոզել իր սանուհիներին հետևյալը, խրատ էր տալիս երգչուհիներին, ինչպես մարմնավորել Գրետխենի կերպարը, բնական Գյոթեի նկարագրածին համահունչ։ Պրոֆեսորի խրատը, եթե դուք բեմում քողարկվելով Գրետխենի կերպարով, չափազանց ընդգծված կերպով ձգտում ենք դեպի նա, նկատի ունի խոսքերում տեսանք, չէ, ասմա ախնալիներ, նա ձգտում է, մտքով թրչում է, եթե ասում է չափազանց ընդգծված կերպով է ձգտում եք դեպի նա Ֆաուստը, ապա դուք աղավաղում եք ստեղծագործության էությունը, սա զգուշացում երջնում, եթե չապից անսկավել եմ, և այլասերում եք ուն կնդրին։ Հայաստանում այսօր արդյոք բոլորն են գիտակցում, որ արվեստով, նույնիսկ վեհ արվեստը, եթե վատմատություն ես, դրանով այլասերում ես ուն կնդրին, լարից գծում ես, ինչպիսի պատասխանատվություն է, ամբողջ Հայաստանը երգում է, բայց ինչպես է երգում, ես ժամանակին ասել եմ, չէ, Ռոմեն Ռոլանը, որին Կոմիտասը հանդիպել է Փարիզում, հանճարեղ երաժշտագետ, նա ունի պատվիրաններ,
արգեստում եւ նրա առաջին պատվիրանը հետեւյալն է, ասում է. Եթե դու չես կարող երկել, լրիր, իսկ մեզանում, ով չի կարող լրել, երկում է, աստղեր, աստղեր, աստղափոշի և այլ։ Հիմա այդ պատասխանության է կոչում պրոֆեսոր Հյումենը, գերմանացի։ Եվ ինչ է շարունակում, մենք հստակ պետք է գիտակցենք, որ Գրետխենը միաժամանակ միանգամայն երիտասարդ աղջիկ է, պարմանուհի, դեռ ոչինչ չվերապրած, որ նա առաջին անգամ է սիրահարվել։ Ով կանայք, պահպանեք և հսկեք ձեզ, որպեսի Սատանան և ձեր մարմինը չգայթակղեն, չմղեն ձեզ անհավատության և մեղսագործության։ Պրոֆեսորը երևի շատ տարեց մարդ է, որ այսպիսի բաները տարեց, որ զգուշ լինեն, որ շատ կրքոտ չի երգել, մեղսագործության։ Գիտեք, չէ որ երգչուհիները իրանք իրենց են չի արտահայտում, մանավանդ օպերա, և լինում է այնպես, որ ավելի շատ իրանց եսն են ցույց տալիս, քան հերոսում, և նկարվում է այնտեղ, այնտեղ ողբերգություն է, բայց ինքը նկարվում է, փոխանակ մտնի կերպարի մեջ, և դա է զգուշացնում, վերջում ասում է, Գրետխենը վերնախավի տիկին չէ, ով իր երկրորդ ամուսնուց բաժանվում է, որ պատկանի Ֆաուստին։ Այս սա իչ գերմանական հումոր է, որ երկրորդ անգամ է բաժանվում, որ պատկանի Ֆաուստին։ Ես այդպիսի մի կատարում գիտեմ, բայց կարող է ինձանից նեղանալ, ես շատ սրտանց եմ ասում, ես խոնարհվում եմ Ռենե Ֆլեմինգի արվեստի առջև, բայց երբ որ այդ սա փոխադրել են այս երգը դաշնամուրից սիմֆոնիկ նվագախմբի համար, և Ֆլեմինգը երգում է որպես մի օպերային պայթուցիկ արիա կրքերը և այլ, մանավանդ այդ քյուս բարի վրա այնքան երկար է շնչում, կան վոկալիստներ, որ շատ երկար են քյուս ասում, մարդկային բնական հնարավորությունները, չէ որ արվեստը զորել է, երբ բնության օրենքներին է համապատասխան։ Եթե այդպես երկար քյուս ասենք, կարող է շնչահեղձ լինել։ Հիմա մենք լսենք մի երգչուհու, տեսնենք, նա կատարում է պրոֆեսոր, տեսնենք ինչքան է տևում նրա համբույրը, և տեսնենք պրոֆեսոր Նյուլենի պատգամը կատարում է, թե ոչ։ Երգչուհին ես նոր եմ ճանաչում, Մարինա Ռեբեկա, նվագակցում է Ջուլիո Զապպա դաշնակահար, խտրեմ դրդե, տեսնենք ինչ է։
Lütfen biraz bir sınır bir dakika verin. Հիմա լսենք այս երգի փոխադրությունը դաշնամուրի համար, որը կատարել է Ֆերենց Լիսթը, նվագում է Եվգենի Կիսինը։ Համեմատում են տարբեր մեկնաբանություններ։ Սա փոխադարձ հարստացնում է մի կատարողը մյուսին և ունկնդրին։ Արդեն ես էլ եմ սկսել ես երկը հասկանալ և համեմատում եմ, և տեսնում եմ, այս ալիքոծումները, դաշնակահարը ավելի հնարավորություն ուներ ողբեգությունը ընդգծելու։
ձայնային ոչ մի կաշկանդում չկար։ Պաստորեն ավելի դրամատիկ էր, քան երգչուհին, դե ես չգիտեմ Կիսինը քանի տարեկան էր, բայց երգչուհին 16-17 տարեկան կներ, չէ՞, Ռեբեկա, Մարինա, հա, տեսնում եք տարիքները դեր խաղում, մանան կանանց, դրա համար են թաքցնում իրենց տարիքը, որ մեկնաբանության հարցեր չլինի։ Հիմա տեսեք Կոմիտասը ինքն իր երկերը փոխադրել է, լսենք, դա երեխաների հասցեագրված, բայց երաժշտությունը, որ ռուսերը Պուշկին ասրա, «Լյուբվի վսե վոզրստի պակորն է», սերը տարիք չի ճանաչում, հիմա կլսենք ես գողտրիկ երկերը Կոմիտասի, հանճարեք դաշնակահար Ալեքսեյ Լյուբիմովի կատարմամբ, ես ինչու ընտրեցի սա, թեպետ Նարեկացի արվեստի միությունը թողարկել է ամբողջ Կոմիտասի դաշնամուրի ստեղծագործություններում ձայնագրությունը Լուսինե Գրիգորյան, սակայն ես ցանկացա ձեզ ներկայացնել այլ ազգի դաշնակահարը, մեզ շատ է հետաքրքրում օտարները ինչպես են ընկալում Կոմիտասի արվեստը, և հնարավորինս ինչպես բանաստեղծություններ թարգմանում են, մեզ հետաքրքիր է ինչպես է հնչում, այսպեսի հետա շատ լավ դեպք է, ես սիրում եմ դա պատմել, որ Վյաչեսլավ Իվանովը թարգմանել էր Թումանյանի «Անուշ» պոեմը, և Թումանյանի մոտ Վալերի Բրյուսովը ընթերցել էր կարծիքի իմանալու, Թումանյանը ասեց, ուտարպես լավ էր, բայց «Անուշը» շեք է ստացվել, ռուս էլի, թարգմանությունից էլ, հիմա տեսնենք Ալեքսեյ Լյուբիմովը ինչպես է թարգմանել Կոմիտասին, ասենք, որ Հայաստանի բարեկամն է, Վաղենի, շատ է այցելել Հայաստան, դեր 40 տարի առաջ, և այս շարքը իմ խնդրանքով է նա նվագել և ներկայացել Արամ Խաչատրյան մեծ համերգասրահում իր մենահամերգին, այս ձայնագրությունը, որը ոչ մի տեղ չեմ տեսել, դա ուղղակի իմ անձնական ձայնագրությունն է, ես իրան խնդրել եմ, հիմա ես հանդիպում կունենամ իմ Վաղեմի բարեկամի հետ արվեստի միջոցով, եթե նշտեղ կամենա խնդրել։ Thank you.
parabola ganga diyoruz. Şuna kaldı şunu. Yesus'u ve şarkı koçumu yot yer. Daşnavur yama. Yergeli ve nabrede yes ahçike ervumen tunali gutana hatsen berum lusnak saritaki ezgişer cur kuga veri sarem. Մենք տեսակ այդ ադամանդները, այդ ուրոնքաշարը Կոմիտասի, զարմանալի երևույթ է, որ Շոպենից հետո, Լիստից հետո, որ դաշնամուրը արդեն սպառել է, հանկարծ Քյոթայա քաղաքից մի Կոմիտաս, Սողոմոն Գևորգի Սողոմոնյան, դաշնամուրի մեջ գտնում է դեպսի արահետներ, որ ոչ ոք չի անցել այդտեղը։ Այ սա է Կոմիտասի մեծությունը նաև, որ նա դաշնամուրը վերածեց, դարձեց հայկական ժողովրդական նվագարան։ Սա է Կոմիտասը, ինչին դիպչում է հայկական է դառնում, ամենաեվրոպական։ Եվ Կոմիտասը զարմանալի հնչյունային տեսիքներ է ներկայացնում և Կոմիտասը իր հնչյուններով տարածություն այնպես է զարդարում, որ կարելի է անվանել հնչյունանկար կամ ձայնանկար, երբ որ նա պատկերում է բնությունը, դաշնամուրի տարբեր ռեգիստրները համադրելով և այլ, դու ներկա ես լինում այդ բնությանը, որ որ ասում է Հովհարեկ Սարերջյան, դու արդեն զգում ես այդ հովը։ Հիմա լսենք, արդեն չեմ ընդհատի, միայն ասեմ, որ Ալեքսեյ Լյուբիմովը Ռուսաստանի ժողովրդական արտիստ է, Մոսկվայի կոնսերվատորիայի պրոֆեսոր, Զալցբուրգի Մոցարտյան ակադեմիայի թոշակարու, կարելի ասել, Ցիկյանս և Հայաստանի բարեկամ, դա նրա ամենամեծ կոչումն է, խնդրեմ,